Կարևոր է ծխախոտային բիզնեսի շահը, թե մարդկանց առողջությունը։ Օրեր շարունակ այս հարցի շուրջ են բանավիճում առողջապահության նախարարությունն ու հիմնականում իշխող իմ քայլականները։ Ազգային ժողովը 386 կողմ 0 դեմ եւ 0 ձեռն պահձայններով հետաձգեց դեռ փետրվարից ուժի մեջ մտած հակածխախոտային օրենքի մի քանի դրույթներ։ Եթե այդ 3 դրույթները չհետաձգվեին, ապա ավանդական ծխախոտից բացի արգելվելու էր նաեւ էլեկտրոնային եւ տաքացվող սարքի միջոցով օգտագործ ծվող ծխախոտային փոխարինիչների բացահայտ վաճառքը եւ դրանց փաթեթավորումների վրա նույնպես պետք է նշվեր, որ ծխելը վնասակար է առողջությանը։ Օրենքի արդեն 1 տարով հետաձգված դրույթներից մեկի պահանջով էլ փոքր կրպակներից ու խանութներից պետք է հանվեին ավանդական եւ ոչ ավանդական ծխախոտների ցուցադրության համար նախատեսված ցուցատախտակները։ Գործող օրենքից այս դրույթները հետաձգելու օրենսդրական նախաձեռնության հեղինակներից ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանն ասաց, եթե հունվարից օրենքը նույնությամբ ուժի մեջ մտներ, ԵԱՏՄ տեխնիկական կանոնակարգերի խնդիրներից բացի նաև տնտեսական ռիսկեր կառաջանային։ Թունյանը պնդում է ծխախոտային փոխարինիչների գովազդի համար տարեկան 15-ից 20 միլիոն դոլար ստացող հազարավոր խանութներ ու կրպակներ կզրկվեն այդ գումարներից եւ պետական բյուջեն մի քանի տասնյակ միլիարդ հարկերի կորուստ կունենա։ Որևէ մեկը ծխախոտամոլությամբ եւ ծխախոտի տարածվածության դեմ պայքարի հետ կապված որևէ խնդիր չունի։ Խնդիրը հետևյալն է, որ մենք փորձենք այդ նպատակին հասնել մաքսիմալ կշռադատված առանձնատնտեսության համար հավելյալ ռիսկեր ստեղծելու եւ նաեւ փորձենք եւս մեկ անգամ նորմալ խորքային վերլուծության միջոցով հասկանալ թե տնտեսության, թե բիզնեսի, թե առողջության, թե մնացած ոլորտների ուղղությունների վրա փաթեթի ազդեցությունը եւ ըստ այդմ որոշել հետագայում ինչ անել։ Առողջապահության նախարարի տեղակալ Լենան Անուշյանն ասաց, տնտեսվարողներն արդեն պատրաստվել էին հունվարից ուժի մեջ մտնող այդ դրույթների համաձայն աշխատել։ Որոշ խանութներից ու կրպակներից հանվել էին ծխախոտային փոխարինիչների գովազդային ցուցատախտակները, իսկ ներկայացված տնտեսական ռիսկերն ըստ փոխնախարարի միֆ են։ Նանուշյանն ընդգծեց, ծխախոտային արդյունաբերությունը մեծ գումարներ է ծախսում, որ բոլոր երկրներում ծխախոտի վերահսկման ազգային օրենսդրությանը խոչընդոտի եւ որ այդ ռազմավարությունը հատկապես կիրառվում է այն երկրներում, որոնք հայտնվել են տնտեսական ծանր վիճակում, ինչպիսին հիմա Հայաստանն է կովիդից ու պատերազմից հետո։ Նանուշյանը նաեւ ասաց, Թունյանի բերած բոլոր փաստարկներն ապացույցներով են հերքել ու կարող են դա շարունակել։ Մինչև քվեարկությունը Նանուշյանն ասաց, շատ կապսոսի, որ ստվերային 10 միլիոն դոլարի պատճառով պատգամավորները կողմ քվեարկեն նախագծին։ Իսկ այն, որ խանութներին ու կրպակներին գովազդի համար տրվող 15-ից 20 միլիոն դոլարից բացի կան նաև գումարների ստվերային շրջանառություն, ազգային ժողովում ասաց նաև Բաբկեն Թունյանը։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ Հայաստանը հիմա թույլ է դիմակայելու ծխախոտային արդյունաբերության ստերին ու կեղծ հիմնավորումներին, ու դա ես ցավով եմ ասում։ Պատգամավորների ներկայացված նախագիծը հանգեցնելու է ծխողների թվի ավելացմանը ի հաշիվ մեր երեխաներին, որտեղ գիտեք, որ գովազդն եք հետաձգելու 1 տարով։ Հանգեցնելու է բազմաթիվ կյանքերի խեղմանը եւ պետական միջոցների վատմանը։ Այո, պան Թունյան, 310 մահ, եւ կարիք չկար 3 չարախնդել, թե ինչպես ենք հաշվել այդ 310 մահը։ Հայաստանում ամերիկյան համալսարանի Թրպանջյան հանրային առողջապահության ֆակուլտետի դեկան Վարդուհի Պետրոսյանն ասաց, որ իրենք 2013 թվականից ուսումնասիրում են, թե ծխախոտային ինդուստրիան ինչ մեծ գումարներ է ծախսում, որպեսզի փոխարինիչների նոր եւ գայթակղիչ փաթեթավորմամբ նոր ծխողներ ներգրավվի։ Այն, որ օրենքը հետաձգվեց, դա նշանակում է, որ ծխախոտն ու դրա փոխարինիչները կշարունակեն վաճառվել երեխաների համար գայթակղիչ ու մատչելի տեղերում։ Մարդու մոտ այնպիսի փոփոխություններ են տեղի ունենում, որ մարդը չի կարողանում հրաժարվել, հասկանալով բոլոր վնասները, չեն կարողանում հրաժարվել այդ արտադրետեսակը օգտագործելուց։ Այդ պատճառով նույնիսկ այդ փոքրիկ քայլերը բերում են երկարաժամկետ մեծ փոփոխության, երկարաժամկետ, բայց արագ չի փոփոխվում։ Իսկ եթե մենք չունենանք նման խիստ օրենսդրություն, ուղղակի ոչ մի արդյունքի չենք հասնի։ Ես կարծում եմ, որ մեր տնտեսվարողները այդ ինչ գումար էլ որ լինի, չեն զրկվելու, քանի որ մարդիկ այդ գումարը ծախսելու են շատ ավելի օգտակար պրոդուկտներ գնելու վրա։
Հանրային առողջապահության մասնագետի փոխանցմամբ աշխարհի տարբեր երկրներից 52 առաջատար մասնագետներ, որոնք հանրային առողջության աշխատանքային խումբ Հայաստանի համար նախագծի անդամ են, դեմ էին, որ հակածախախոտային օրենքի այս դրույթների ժամկետները փոխվեն, անգամ բաց նամակով դիմել են падգամավորներին, որ դեմ քվիարկեն։ Հանրային առողջության մասնագետը տարակուսած է վերջին 60 տարիներին առաջատար շատ մասնագետներ ապացուցել են ծխելու հետևանքով առաջացած առողջապահական ոլորտների ծանրաբեռնվածության աստիճանը։ Մեկ տարով հետաձգում են, որ նորից ուսումնասիրեն, տարակուսում է Պետրոսյանը։ Միջազգային հեղինակություն ունեցող մասնագետների եւ կառույցների կողմից այդ հետազոտությունները եւ հաշվարկները արվել են Հայաստանում, որոնք ցույց են տվել, թե եթե այսքան մարդ դադարեցնի ծխելը, դա քանի մարդու առողջության վերականգնման կբերի, ինչպիսի առողջապահական ծախսերի կրճատման կբերի, վերջիվերջո քանի մարդ վաղաժամ մահանալու փոխարեն կշարունակի աշխատել եւ տնտեսության վրա լավ ազդեցություն ունենալ եւ իր ընտանիքի։ Հակածխախոտային օրենքի այս մի քանի դրույթները հետաձգելու օրենսդրական նախաձեռնության հեղինակներն են Իմքայլական առողջապահության եւ սոցիալական հարցերի հանձնաժողովի նախագահ Նարեկ Զեյնալյանը եւ իշխանական խմբակցության եւս 3 падգամավորներ՝ Բաբկեն Թունյանը, Վլադիմիր Վարդանյանն ու Հովիկ Ահազարյանը։